Բարի օր, ժողովուրդ ջան։ Էլի Գյումրիում ենք։ Բաղոյիս հետ կերտանք իրանց տուն, բրտուջմ հաց ուտեինք։ Բարի օր, ժողովուրդ ջան։ Հա։ Էն է մեկ է միտքերս ընկա, որ ամսի 24-ին Գյումրիում բան է։ Հա, դարբինների փառատոն է։ Դե Գարիկին նկարել եմ արդեն։ Ահա։ Ասեմ քարազորստից անցանք, էլ մի ադմ հովո ենց է մտնինք, էլի։ Իհարկե, Մենոյանների լեգենդար դարբնոցը։ Հա, Սիքին, Բարբեդոնոյի Սիքին դարբնոց է։ Երևի Ավակի հին տղեկը սաղ էս դարբնոցի մեջ են։ Սիկեն բանենցից հին է, Արեստես են։ Գարիգենցից, թե էն միշտ, էն էլ էր միշտ կար, չէ՞։ Էն էլ միշտ կար։ Հա։ Հա, սպես այդ ծառների մեջ շատ ժիվապիսնի տեղ է։ Հա։ Նայենք, ստեղ են, հա, դուռն է բաց է, լավ է։ Այս դարբասը, դեմի դարբասը հին հին Բարբեդոնոյի դարբնոցն է։ Բարբեդոնոյի թե քեռի Չէ, պապ քեռու դարբնոցը ուրիշ տեղ է եղել, սիկ Բարբեդոնոյի։ Ուրիշ տեղ չի եղել պապ քեռունը։ Չէ, պապ քեռունը ինչ որ տեղ բանի Ամենափրկիչի հետևներն է երևի եղել, ինչ կանով որ ես տեղյակ եմ։ Չգիտեմ։ Վստահ չեմ։ Հա, այդ տեսնիկով կա ստեղ։ Ահա, ոչ թե փոսկենը։ Բարի օր ձեզի։ Որոշինք, Բաղոյենց կերտայինք, ասինք, գիտեմ, որ ամսի 24-ին փառատոն է, ասինք մտնենք մի հատ ժողովրդին մեր դարբինների մասին ժառանգական պատմենք, էլի, դեմ չես եղնի։ Չէ։ Չէ։ Քիչմ քեզի հարցեր տակ։ Ես իրակի սա գործը ցույց տամ, տեսնես, այո։ Հələ ինչ կենենք, նայենք, հա, չակուչ։ Այո։ Ասի գյուվելի։ Ճիշտ էսօր փոքրը մեր տունը կա։ Հա։ Գյուվելիրնի չակուչ է իսկական, հələ նայեք, հələ վիճակ է։ Պապիս սարքած չակուչները կան, մինչև հիմի նշաններն է վրան զարկ։ Հա, այսքան փոքր է։ Հիմի ցույց կտա։ Հիմի ստեղ է։ Հա։ Հա։ Հովո ջան, հələ մինչև բանը, մի երկու բառով կուզեմ, դուք Մնոյանների ցեղից եք, չէ՞։ Այսինքն մենք ունեցել ենք դարբիններ, Պաբոյաններ, չէ՞։ Հա։ Ու Մնոյաններ, ճիշտ է։ Հա։ Բայց ես ինչքան գիտեմ, արմատները երկուսինն է նույնն է, չէ՞։ Ասենք Իմ պապս ու Պաբոյան Գարիգի պապը իրար քեռու տղա են, էլի։ Բայց ես չէի որ մենակ մենք ենք եղել։ Պրոստը պահպանվել է երևի, մենակ մերն է պահպանվել։ Հա, ժառանգական է։ Եկել է, բայց իշխել է եղնի էլի եղած ասկե։ Այսինքն հիմի քուգդ մինչև որ պորդը դու գիտես որ եղել են դարբին։ Պապ քեռ, պապիկը, պապիկը, անունը պապիկ է եղել, պապիս քեռին է։ Իմ պապս իրա քեռուց է սորվել։ Ու հետո Պապի ես կոպիտ ասած, պապից հետ մե պորդն բարձր, էլի, պապի թերը ինչ որ, էլի, հա, այդպես։ Պապի քեռին։ Քեռին, էլի, հա։ Պապիս քեռին։ Պապիկ է եղել անունը։ Հա։ Ու դուպես, ասենք, իրանից փոխանցվել է պապայիդ, պապիդ, Պապիս, հետո պապայիս, հետո հա։ ես ու աղբերս ենք։ Հա։ Ու սաղ վաղ ստեղ եղել, չէ՞, էս բանը, Հա, չէ, այն կողքն է եղել, Հա, հետո երկրաշարժին կիսա քանդվել է, հետո մենք քանդեցինք, որ իրան չպելի, մինչև սարքենք էլ։ Հա։ Հələ ինչ կենեիր, հələ պատմե քիչ, նայենք։ Չամի այդպես գործեր ունեմ, բայց նոր կոնկրետ չակուճից բարակոց։ Բանը, էս փառատոնին հրավիրել են ձեզի։ Հա, հա։ Էլի որտեղ է։ Վարդան Հաճեմյանի Թատրոնը, էլի քանիսին ժամը։ 3-ին ինչքան գիտեմ։ 3-ին։ 3-ին։ Այդտեղ ինչ պիտի անեք, պիտի պաման ցույց տաք, թե պատրաստի բաներ։ Երեխեք, դե մենք աշակերտներ ունենք, չէ, երեխեք, աշակերտները ցուցադրական գործեր են, են։ Հա։ Այդպես է։ Հələ քիչ եմ ցույց կտաս գործիքներից, բաներից, ասենք ինչ հին բաներ կա։ Հիմնական մեր գործիքները բանը, մենք միշտ ձեռով ենք երել, իսկ մեր հիմնական գործիքները չակուժն է եղել ու կվալտ է, էլի, բայց այս վերջերս դի այս Հա, արդեն ավտոմատически սիկ պրես է, հա, մոլոտ է։ Հա։ Ինքը զարգեք այդպես, այսինքն տնես կտակը, ինքը զարգեք։ Սոնք էլ, Սոնք էլ մեր գործիքներն են։ Սոնք հին գործիքներ են, դե սոնք արդեն Այս չակուճը օրինակ պապիս նշանը զարգած է այստեղ։ Օտարը նկարեմ։ Հովո, հա, թե Օնո, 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 հա։ Օնո է, Հովհաննես է եղել, Օնո Հա, է Օնո։ էլի։ Այ ժողովուրդ, նայ, կլեյմոն վրեն զարգած է ժառանգական։ Այդպես շատ գործիք Բայց էլ ստեղ ինչ շոշլիպով կայրած մաքուր բան է, չէ, չակուջի։ Այս չակուջը չէ, ըսիկ պապիս ամենավերջի սարքած չակուջն է։ Որ մի պապիդ, հա։ Է, սոնք, հա, էս ՅՈՒՆԵՍԿՕ-ն է անցյալ տարի էր, չէ՞։ Հա, անցյալ Բան տարի։ եղավ, ժողովուրդ ջան, ուրեմն մեր Գյումրվա ինչը Դարբնագործությունը մնավ ոչ նյութական արժեքների ցանկում։ Մարդկության, համաշխարհային մարդկության արժեքների ցանկ, ինչ որ լավ աշին է մտե բան։ Հա։ Հա։ Էս էլ բան է, անցած տարի ինձ ժողովրդական վարպետի կոչում տվեցին։ Աշկեր լուս։ Մերսի։ Էսի գով է։ Պապաս է։ Պապատ է։ Հա, էլի։ Հին վերևներն է, հին նկարներ կա, դե այնտեղ պապս Էս վառել է, հա, ինչ որ պաժառի վախտ է մնացել։ Չէ, շատ հին է պրոստը, այն ամենավերևինը պապս է, իր աղբերն է, մեկ է մի հատ նկարիչ կա, Վարտան Օհանյան ինքն է։ Էսիկ ո՞ր թվի նկար է։ Չեմ կրնա ասել, ես չեմ կրնա ասել։ 70 տարվա կյանի։ Չգիտեմ ճիշտ ասեմ։ Հա, էլի ես իմ։ Պապդ ե՞րբ մահացավ։ Որ 98-ին։ 90, հա, ինչը վերջերս։ Ես այդ ժամանակ շատ փոքր եմ եղել։ Գիտես ինչ, ես քաղաքի սաղ տեսնար սիրուն այդ բաները, դարբաս, մարբաս։ Հա, այն կլուճինն է։ Տեսար կլուճ։ Այն է Այդ կլուճը բերեն։ Վարտասպանության գործիք է իսկական։ Կանի այդ որ պատմությունը պատմել։ Այդ կլուճը կբերեն, պապիս նվեր կուտան, ինքը այն կողքն են նկարը, այն էլ ատվորկեն, այդ ինքը կսարքե, կողքին կդնե։ Ասիկ, հա։ Այն մեծ ատվորկեն։ Հա։ Դե այս իսկական բան է։ Կոմպյուտեր քանդելու կլուճու ատվորկ կա։ Ու այս պատն որ կա, այս պատը մեր հին արհեստանոցի պատն է, տոշինուի ձևի բերել այստեղ։ Սոնք սաղ հին գործիքներ են, չէ՞։ Հա։ Սիրուն է, այս պատը պես իսկական շատ դուրս։ Նայեք ինչ գործիքներով են աշխատել։ Շատ զիլ է։ Այս ջուտակներն ինչ եք կախել։ Ջուտակները շատ կսիրեմ, ջուտակ։ Նվագես կը։ Չեմ նվագել, բայց շատ կսիրեմ։ Այս նվեր եմ ստացել, կախել եմ։ Ոչ, անիկ ինչ է ֆոտոն, հա։ Այն ֆոտոն էլի պապիս սարքածն է, Երևան է այս գործը։ Թանգարան մանգարան է։ Չէ, բան է, ֆոնտանի պես տեղ է, այդտեղ դրած է։ Հատիկ մեծ է, հա։ Մեծ է, շատ մեծ բան է։ Հələ մեր րոպե մի հարցում տամ, ֆոնտան սիր միտքս ընկավ։ Այն պոլիտեխնիկի դեմի ֆոնտանի հետ դուք կապ ունիք, թե չէ։ Չէ, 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 չէ։ Հա։ Այդպես բանը վաղ են քիշես որ պատմեիր գե Նաժովկի պալատոյի պատմությունը լդիկ պատե ժողովուրդը վալա։ Արդեն 7-8-րդ դասարանցի եմ պես։ Հա։ Բան դե որ էս էլ ընկերներ են մեր տունն են նստած կխոսան, բան ես էլ հա քիթս խոթել եմ նկարչական դպրոց կսորվի։ Ու նոպար այսպես բան հնարավոր է, այսպես իսկ որ այսպես էսքիզ ինչ որ թղթերի վրա կգծեմ, իսկ որ այսպես հնարավոր է, հա, ճպտորով վզիս սա այո դարբինը ընիկ չէ որ սիրուն վառոդ կսարքե, դարբինը ընիկ է, ով որ կրիշի ժեշտից նաժովկի պալատնո կրնա սարքե։ Արդեն խելքս յանիմ կհասնի մետաղից, բան, պես արդեն ես էլ բան կհասկնամ, սիրանտե հա ունու որ կրիշի ժեշտից է պալատնո սարքեն։ Է, եկուց Ղուկաս արեստանոց։ Շատ խիստ էր տունը, ուրեմն գալ է պետք էլ, ինչ գալ չէր կարելի։ Հելո, եկա, սա տեղ հələ նայ ժեշտին կդոր կդի։ Անկյունը կդրտած ժեշտի կդորներից գտա, վերցրեցի բերի անունը բար։ Կդրե։ Հա, մատ պալատնո տվեց։ Էս չափին կդրե։ Պալատնոն դրեցի, չֆայմա էլի գձեի բան, մանրաժ է մերի խո։ Կդրեցի, վերցագե։ Էդ երկու ծաղն է ծագեցի, փափուկ, ախմախ, սդից մետաղ։ Փուքսը վառեց, տաքցրեց, Ջուրը մտցրեց, տաքցրեց, թողեցին դիրան սառավ, տաքցրեց, յուղը մտցրեց, վեր ինչ որ փոշի ցանեց, ինչ որ գիտեմ ինչ երեց, ինչ որ կախարդական պրոցես տեղի կունենա, ես արդեն այն որ բանպես կուզեմ մտնել այդ կրակի մեջը, տեսնեմ ինչ պիտի փոխվի։ Սարքեց, պրծեց, հա, ինչ որ մետաղի բան, խարդուկ, մանր։ Հա, չուգուն է, չուգունի մեջ։ Չգիտեմ, այդ ադամների հատվածը։ Հա, հա, հասկացա։ Շաղ տվեց, մտցրեց, հանեց, սառավ, պատրաստի ադամներով ամեն ինչ, նաժովկա։ 5 հատ 28 միլիմետրանոց արմատուր։ Պտի կտրես նոր քորնա։ Չորրորդի վրա որ ջարդեցիր, անգժներդ կկտրեմ։ Պալատոն տվեց ձեռս, ճամպեց։ Տեսել է պտի կտրես, ուրեմն պտի կտրեմ։ Հիմի գնացել եմ, մեր հարևան շինարար Ողորմիրան մահացել է, մեր հարևանի մարդուց խնդրել, թե 28-նոց արմատուր տուր, էլի, որ ես Ոնոպարսել է կտրել, կտրել։ Ուսեմ կտրեցի, հինգերորդը կտրվավ, հələ չի ջարդել, Գաբոյան Մարտինը սավ հələ բեր վեցերորդն է փորձենք։ Հա։ Վեցերորդի վրա ջարդեցինք, խո ուրախ չէ, օխո, այդպես։ Ես իր հանձնարարած 5 հատը կտրել եմ։ Բայց փաստորեն արմատը մետաղը հաղթահարում։ Դիկ արմատ, այդպես տեխնիկա կա, դիկ բան կենեն, այդքան տեղ այդ զուբերի ադամների մոտ աստղազնով կհարստացնեն։ Ինքն որ մտցրել է երկաթի մեջ, այդ փոշին ցանել է վրեն, ինքը այդքան տեղը չուգունը աստղազնի բանը շատ է, չէ, մեջը շատ է։ Այդքան տեղը աստղազնով հարստացրել է, որ դառնակը պողբատ էլ արդեն երկաթ չի անի, սարտնակ էլի։ Պողբատը երկաթից Այն ինչով բաներ կտարբերվի։ կան է, Աստղազնով հարուստ է Հա։ պողբատը։ Սա ռուսերեն ինչ է, легированная сталь, Չէ, թե չէ։ չէ, Ստալ։ բանն է։ Ստալ ու ժելեզ։ Հա, ստալ ու ժելեզը, հասկացա։ Հա։ Բանը, մի հատ ստեղ է նայենք հələ գործիքներից, հա, ինչ կա, չկա։ Բանը, Հովո ջան, ես սաղ քաղաք իշքան սիրուն։ Այս ստանոկն է, շատ հին ստանոկ է, գերմանական ստանոկ է, Սին որ թվի է, սովետի է։ Չգիտեմ, մե որ թվի է, շատ Դեռ հին է։ Սեն բանը, ես քաղաքի սիրուն ռեշոտքի դռները բանը նկարել եմ, էլի, դոնցից ո՞րն է ձեր սարքածը։ Շատ կա, շատ, Սենք շատ։ Կասլամազյաններինը ձեր սարքածն է։ Չէ, Ասլամազյաններինը չէ։ Ադի գումն է բը։ Ադի չգիտեմ ումն է։ Բը Շիրազինը։ Շիրազինը, Վահակ, հիշես Շիրազինը, բաբան սարքածը։ Չէ, բանը։ Չէ, Ցիտոխցիոն թանգարանի վառոդն է, պապի սարքած։ Թանգարան։ Հա։ Ցիտոխցոնցն է, էլ որը կա որ հայտնիներից ցույց տան։ Դա շատ կա, Կայարանի լուստրը։ Կայարանի լուստրը, հա, պետք է չնկարել։ Այս 16 փողոցի վրա է, համարյա շատ է, մեծամասնությունը պապիս սարքածն է, պապիս պապայի։ 16-ի որ աջից Այն ձախից։ գիտեք, որ այն որ արդեն գելիս թանգարանի, հա, Շիրազի թանգարանի դեմի տունը։ Այն որ հիմի մարդ չի ապրի, է։ Բանը, Դրմպյանների տան հետ է։ Չէ, չէ, չէ։ Գյումրի ռեստորանի, Գյումրի ռեստորանի դիմացի դեմ, սև երկու հարկանի սև քարով տուն է, չէ՞։ Հա, հա, այն մսի կոմբինատի։ Հա, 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 մեծիկ է հա, անունը հա։ եղել մարդ։ Այդ ոնք էլ ինչ եղան, կորան, սաղ, վաղ կռիվ են գա մեջները։ Հա։ Եղավ։ Մոնոպորը Էրմիտաժ գործուներ դրած։ Իսկ դու այն Ամերիկայի փառատոնին գնացել ես, թե չէ, հա? 18 թվի։ Հա, Վաշինգտոն, հա։ Հա։ Այնտեղ գրամտաբանման տվի։ Չէ, այդպես բաներ չկա։ Պրոստը մենք մեր մշակույթը կներկայացնեինք էլի այդ փառատոնի ժամանակ, դե դարբինը, Հայաստանից շատ մարդ կար։ Թե դու երկուսով էիք։ Կան շատ չկային, սփյուռքահայեր կու կային բան, բայց ես ավելի շատ կսպասեի, որ մարդ կա էլի, ավելի։ Որտեղ եղավ այդ փառատոնը, Վաշինգտոն։ բայց որտեղ։ Գիտեք, որտեղ հենց մոռացա այդ։ Իրանք մոլ կսենը դոր, ինչ մոլ կսեն։ Կապիտոլիումի դեմ է սենց։ Հա, կա, Կապիտոլիումի շենք նոր կա։ Հա։ Դոր դեմը այսպես այգի բան է, այգիներ է։ Հա, Այդ հենց այդտեղ է։ Պարզ է։ Հա, սիգել։ Ստեղ նայենք ինչ էսիկ, ինչ է, էլի ֆրեզ էսիկ էլ, հա։ Այս էլ եմ նոր եմ առել։ Էսիկ պորնի տակառնը վինտարեզնի ստանոկ է, չէ՞։ Ինչ։ Տակառնը վինտարեզնի Չէ, էսի տոկարնը չէ, հենց ֆրեզերն է։ Ֆրեզերնին է հենց։ Դու կրնաս։ Հա։ Տոկար Ասե է։ ակին բարդ բան է ֆրեզերովկին։ Հա, բարդ է, բայց։ Հəbə փեշքը դու ա, Հա, փեշքը կարևոր է չնգարին։ Ափսոս, այսօր կրակ չկա։ Նայենք։ Չնայած Գարիկի մոտը ցույց տվել եմ կրակը։ Այսօր, հա, սիկ Դե թազա ես եմ սարքե։ Մեր հինը արդեն ենք անել մարշե որ էլ չէր սարքել։ Ես էլ ավելի լավ է թազա սարքել։ Ստեղ էր էլի հինը։ Չէ, հինը ընդեղ Ընդեղ էր։ Հին տեղն էր։ Սիկ էլ անտրացի դե ժողովուրդ ջան, վառենք դե կերնի մոտավորապես 1600 աստիճան մինչև քան։ Մինչև չգիտեմ ըսի իշկան, բայց դե կոքսան այդքան։ Հա։ Բայց քեզի պետք է ծռելու համար գիտե 700 700, 800 մինչև 1000։ Հա, դորից հետո հալել կսկսի։ Հա։ Հա։ Հետո ծեծես կը, սառցնես, էլի ծեծես, էլի այդպես։ Հա, հա։ Հա։ Եղավ բաբա ջան։ Հա, տեսակ ժողովուրդ ջան, ձերի հետ այդպես նկարինք։ Քեզնից է շատ-շատ շնորհակալ ենք, Խնդրեմ։ որ ընդունեցիր, չմերժեցիր։ Սիկե բանը, սեմ մեկից իմանաս, մի շուկրու կգնի կսկսեն զանգել սաղորը քեզի, թե տեսել ենք, տեսել ենք։ Եղավ, ամսի 24-ին անպայման կու կամ բան։ Եկեք, համեցեք։ Մնաց երկաթով չայ էլ խմես ու արդեն դարբնոց եղած կեղես։ Հա, նման բան է։ Հա, տաք Կովկայերած գդալով, հա։ Չէ։ Ունիմ ստեղ։ Շիկացած երկաթը Հələ մտցնես։ հետաքրքիր է, կային։ Չնայած որպես գործիք է, բայց բան է, Նայեք ժողովուրդ, սիկ ինչ է, հետաքրքիր բան է, սիկ կովկայերած գդալ է, հա։ Հա, սիկ գործիք է, գդալի նման է, ինչ որ փոքր շերեփ, շերեփ էլի, այն բուրեն։ Այսինքն տակ ծրած, ծեծած, տակ ծրած, այդպես բան է սիրի։ Հա։ Եղավ։ Դե շնորհակալ ենք շատ։ Խնդրեմ։ Քեզ էլ ամեն բարիքներ։ Շնորհակալություն։ Հա, ու բարգավաճում գործին էլ միշտ տեղնիկ, որ մեր Գյումրին էլ միշտ հպարտանանք մեր դարբիններով։ Է, հաջողություն։ Շնորհակալություն։